does not eat meat. English is not very hard. English is not very hard. Շատ լավ, շատ լավ։ Իսկ հիմա մեր շարադրությունների ժամանակն է։ Ով կցանկանա։ Դուք ինչ կասեք, Ռաֆայել։ Հա, լավ։ 1700 տարի առաջ հայ ազգը առաջինն էր, որ ընդունեց քրիստոնեությունը։ Ես, Ռաֆայել Սարգսյանս, Հայաստանում չեմ ծնվել։ Ծնվել եմ հայ քրիստոնյա ընտանիքում, Թեհրան քաղաքում։ Ամերիկայի պրեզիդենտը Հարի Էս Տրումենն էր։ Harry S. Truman։ Ուշադիր եղիր հոդերի հետ։ A եւ V։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ խանգարեցիք, դասատու։ Մեր թաղի էն կոլոտ գիժ մուկուչին ա հիշեցնում, շունշյան որդի։ Ուր էի հասել, հա։ Ես խոսում եմ պարսկերեն, հայերեն, այժմ նաև անգլերեն է։ Այժմ նաև անգլերեն, ոչ թե անգլերենը։ Հարգելի Գոնզալես, մեկ ուզում եք ըն ասեմ, մեկ էլ ասում եք մի ասա։ Շարունակեք։ Մորս անունը Նաբաթ է, հորս անունը Ասատուր։ Իմ հանգուցյալ հայրը A truck driver է, ոնց որ ես էի A truck driver։ Հայրս ավտովթարի զոհ դարձավ։ Իսկ մայրս էդ դարդից էլ չխոսեց։ Դրանից հետո էր, որ երեխաներիս Ջիմի մոտ Ամերիկա ուղարկեցի, որ լավ կրթություն ստանա։ Տարիներ անց մորս և կնոջս հետ տեղափոխվեցի երեխաներիս մոտ Գլենդել, Կալիֆոռնիա։ Մայրս 30 տարի մի բան չասեց, մինչև այն օրը, որ մահացավ։ Հա։ Ինչ։ Մը։ Նախքան հոգին տալը, վերջապես մի բան ասեց ինձ։ Եվ ինչ ասաց։ Ասեց, որ Ալո, դասարանում եմ։ Հիմա չեմ կարող խոսալ։ Լավ, լավ։ Ասեց անգլերեն սովորի։ Բե ինչ։ Ախ, ինչ լավն ես իմ սիրուն, քո հմայքն է ինձ գերում, գեղեցիկ քո ժպիտով դու ինձ սեր ես նվիրում։ Ախ, ինչ լավն ես իմ սիրուն, քո հմայքն է ինձ գերում, գեղեցիկ քո ժպիտով դու ինձ սեր ես նվիրում։ Չէ, ես երբեք չեմ թողնի, որ ուրիշը քեզ սիրի, դու իմ սերն ես, իմ ազնիվ։ Չէ, ես երբեք չեմ թողնի, որ ուրիշ Ու հիմա տղաս Համոն, Ռոբո, ուշանում ես։ որ իր մոր թաղմանը ներկա չեղավ։ Համոն, Համոն ինքը Ռեժիսոր։ Այսօր ռեժիսորը։ Մի օր կինո ռեժիսոր ա, հետո մեկ էլ տեսնում ես առանց իրավունք մեքենայ ա ծախում։ Էս ծիտիկեն ստեղից տար, քանի Վիգեն չի տեսել։ Թող Արմեն աշխատի, ես անգամ քյաշ չվճարի։ Իսկ միգուցե կենտրոնանաս։ Չեքը կվերցնես, դու երբեք չես վերցնում։ Ուզում ես փող աշխատես, ուրեմն ինձ լսի, չեքը կվերցնես։ Համոյի կինը Լինդան, իմ անուշիկ հարսիկը։ Երջանկությունը ամենագեղեցիկ կնոջ ձեռքից խմել էսպրեսո։ Նա միակն է, ով Համոյի հախից գալիս է, ու շատ բարդ աշխատանք է։ Կյանքս, գիտեի, որ կհասկանաս։ Բայց մեկ-մեկ հարցին տալիս եմ թեթև լուծում։ Կյանքս։ Հայր Ջիմ։ Օ, Համո։ Մի խնդրանք ունեմ, խիստ գաղտնի ու կարևոր։ Համո, անհոգ եղիր, ասելիքդ խոստովանության սուրբ երդումով է պաշտպանված։ Ռաֆայելին խոստացել էի լավ տղա լինեմ ու ասեմ իմանաս, իմ խոսքի տերն եմ եղել, բայց պետք է շեղվեմ։ Եղած չեղածը երկու օր։ Շեղվես։ Քահանա ես, չէ՞։ Աստծո հետ Wi-Fi կապի մեջ ես, չէ՞։ Օ, ոչ, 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 ոչ։ Վերջերս կապն այնքան էլ լավ չի։ Մի րոպե բացատրեմ։ 20 000 եվրոանոց բիզնես ունեմ։ Հայաստանի քարտեզը վաճառելու եմ գերմանական GPS company-ին։ Սրանք կարծում են ես կառավարության համար եմ աշխատում։ Իսկ դու իրոք աշխատում ես։ Հայր Ջիմ, այ դրա համար պետք է շեղվեմ։ Հա, հա, ես գիտեմ, որ հղի ա։ Սպասի, ես այ հեռախոսս անջատում ա, երկու րոպեից կզանգեմ քեզ։ Okay։ Աղջիկս Հելենը երկու անգամ ամուսնացել է, էներգիա իզուր չի վատնում, բայց որ մի բան սրտովը չի, հոգի բերանիցը գա։ Պապ, ձվածեղ կուտես։ Այո, նա ինձ շատ լավ է խնամում։ Գրողը տանի։ Սարի տեր հայր։ Էդ ի՞նչ ես անում, էլի տանում ես։ Ինչ ես քեզ թույն բիզնեսմենի տեղ դրել։ Եթե AT&T-ն էլ քոնը լինի, եղբայրս, միևնույն է, տանելու եմ։ Պապա, աղջիկդ էլի գողանում ա։ Ինչ կա, ուսանողություն։ Էս էլ ես մի քանի շաբաթից անգլերեն շարադրությունս եմ հանձնում, բարով խերով գերազանց կավարտեմ ու հոգիս կազատեմ։ Հոպարա է։ Հակո, քանի անգամ եմ ասել, հոպար չեմ, քեռի եմ։ Չորսը հատ էդ մշտականից չէ, Լինդա, չորսը հատ ֆրապուչինո, երկու հատ երկար բաժակներից, էդ իրա քաղցն էլ շատ արա սիրում եմ։ Hello. Wang Sheng Shang Niu Hao Ma։ Քեռի Ռաֆայել, Այո։ չինարենը գնալով լավանում է։ Բա ինչ, Wu Wow Kang Chi։ Պարոն Wang, ճիշտ է, որ Չինաստանում մի երեխայից ավել չես կարող ունենալ։ Ցավոք, այո, քեռի Ռաֆայել։ Երանի չինացի լինեի։ Ողջույն, Լինդա։ Buenos días, Paco. Քեռի, իմացար։ Ընկերուհիս հղի է։ Հիմա ի՞նչ անեմ։ Դրա մասին նախքան մեքենադ ընկերուդ գարաժը մտցնելը պետք է մտածեիր։ Հիմա պետք է սաղ շենքը առնես ու ցմա աղբի վարձ տաս։ Էդ աղջկան սիրում ես։ Չգիտեմ, երևի։ Դե ամուսնացի, տղամարդ եղի, պատասխանատու էլի, օքեյ, բավական է ջահելների հետ ման գաս։ Սթենլի, ինձ մի բան ասա, ինչու եմ ես վերանայելու չեղյալ համարված հաղորդման հաշվետվությունները։ Մենք այդպես չենք պայմանավորվել։ Ես պրոդյուսեր եմ, Սթենլի, պրոդյուսեր։ Կարծում ենք, դու պատրաստ չես, բայց կլինես շատ շուտով։ Շատ շուտովիդ արդեն 2 տարի է սպասում եմ, Սթենլի։ Իսկ այ տիկնոջդ զանգահարելը և պատահաբար խոսքի մեջ ասելը և պատմելը քո սիլիբիլիների մասին օգնականիդ հետ մի վայրկյանվա գործ է։ Լեզվիս այդ հակում կյանքիդ վերջ։ Միստր Գոգո, ձեր կինը գծի վրա է։ Լավ, դու ունես մեկ շանս ու վերջ։ Հասկացար։ Իրոք։ Իսկ ինչ ծրագիր է։ Մեր բանտարկված տաղանդները շոուն հուշերի գիրքն անցավ։ Հա, կարդացել եմ, բանտարկյալները մարիխուանա են մտցրել Սան Քուենթին։ Դա դեռ վերջը չի, ցմա բանտարկյալների մի խումբ Սպրինգերին պատանդ էին վերցրել։ Ինչ ես ասում է։ Գերին լավ է։ Այդքան էլ չէ, բայց նրան մի կերպ ազատեցինք։ Հիմա հինգշաբթի օրերին 8-ից 9 մի բան պետք է մոգոնենք։ Հատուկ մի բան պետք չի այնքան, որ մինչև աշնան վերջ եթերը լցնենք։ Սթենլի, աշնան վերջին 2 ամիս է մնացել։ Հատուկ ես անում, որ ձախողեմ։ Հեյ, հեյ, Ինա, դու ես անում, չէ՞։ Midona mia, state zitte, Adone, Al Capone։ Համո, կոշիկները վերցրու, բայց թող մեզ iPad-ներն էլ տան։ Սրանից ավելի ապուշ առաջարկ դեռ չէի լսել։ Լսի, աղբերս, կոշիկները կվերցնեմ, բայց ինձ iPad-ներն էլ պիտի տաս։ Hello! Համեցեք, խնդրեմ։ Ձեր լատեն։ Okay։ Շնորհակալ եմ։ Հայր Ջիմ, կիրակի օրվա պատարագին ես պատրաստվում, հա։ Այո, այո, պատրաստվում եմ։ Կարող եմ իմանալ ինչի մասին է։ Դե եթե չխանգարեն վերջացնել, դրախտի արքայության մասին կլինի։ Կամ դա, կամ հարկերից խուսափելը։ Շատ նման թեմաներ են։ Հա, Համոս այդ հարկերի պահը աչքերը փակ կգրի։ Այո։ Ինքը թիվ թվաբանությունից շատ լավ է։ Դե դու գիտես, որ Աստված բոլորիս համար էլ ծրագիր ունի։ Համոյիս համար է։ Այո, իհարկե, անգամ Համոյին։ Օ, շատ բարի։ Պարզապես Համոյին ավելի աշխատատար եմ։ Այո։ Երանի մինչև այդ օրը ապրի։ Դժվար։ Հուսով եմ, ավելի ճիշտ համոզված եմ։ Շնորհակալ եմ, տեր հայր։ Սեմ, բարեկամ, ինչպե՞ս է գովազդային բիզնեսը։ Դե, ժամանակին հայտնի բրենդերի համար գովազդ էի գրում։ Իսկ հիմա հավի դեր եմ տանում։ Ո՞նց պիտի լինեմ ըստ քեզ։ Մարդիկ ծիծաղում են վրաս։ Ղալաթ են արի։ Դու լավ գործ ունեի։ Հիմա չես հուսահատվել ու դիվան չես մաշում։ Ընտանիք ես պահում։ Դու իսկական տղամարդ ես։ Ռիսկով առաջ գնա, մենակ թե աքլորներից ու աղվեսներից հեռու մնա։ Աստված ջան, օգնիր մեր Սամը լավ աշխատանք ունենա առանց ես տեսակ հագուստի։ Բայց եթե համազգեստ ես սիրում, թող գոնե Սուպերմեն կամ Սպայդերմեն լինի։ Սեմ, այսօր անվճար սուրճ ու անվճար թխվածք քեզ համար։ Համեցեք, նստեք։ Շնորհակալ եմ, քեռի Ռաֆայել։ Բարով ես եկել։ Այս նկարը շատ է դուրս գալիս։ Մերսի։ Շերի կողքը ո՞վ է։ Օ, Շերի ու Էլվիսի մեջտեղում մեր Քրք Քրքորյանն է։ Բոլորը նկարում, բացի Էլվիսից, հայեր են։ Մի անձնական հարց տամ։ Իհարկե, Միշել ջան։ Ինչու են բոլորը քեզ ասում քեռի։ Օ, Միշել, էս մեր դարում բոլորին էլ քեռի ա պետք։ Օ։ Ինչու՞։ Միշել, պատկերացրու եռանկյունին, հա, եռանկյունին։ Եռանկյունում մի կողմը մեր ծնողներն են, իհարկե, մյուս կողմը հոգեբան, պրոֆեսոր, բժիշկ, երրորդ կողմը քահանան, ռաբինը, դալայը, օբանը, ում որ կուզես։ Իսկ քեռին էդ Բերմուդյան եռանկյունու կենտրոնում է։ Ահա։ Այո, պարտքով փող է պետք, քեռին ավելի շուտ կտա, քան քո հարազատ հայրդ։ Հա, շատ ճիշտ է։ Այո։ Ռաֆայել քեռի, իսկ ինչ կասեք, եթե ես ձեզ առաջարկեմ դառնալ մի մեծ ամերիկյան ընտանիքի քեռի։ Նրանք քեռիազուրկ են։ Լավ չես, Միշել, էս ինչ ես Չէ, չէ, ասում։ հաղորդման համար։ Օ, Դուք անգամ կվճարվեք, սկզբում գուցե քիչ, բայց հետո ով գիտի։ Միշել, եթե նկատել ես, ես գործ ունեմ։ Չէ, պիլոտն է, ընդամենը մեկ շաբաթ կտևի։ Պիլոտ, ես օդաչու չեմ։ Ռաֆայել քեռի, սա ընդամենը մեկ էպիզոդ է։ Հաղորդման առաջին էպիզոդն է։ Իմ կապուտաչյա Միշել։ Համոն իմ կարիքն ունի։ Համոն առանց ձեզ մի շաբաթ կդիմանա։ Հիշեցնեմ, որ այդ ընտանիքը հերիք չի քեռի չունի, դեռ մի բան էլ։ Բ Ա Ժ Ա Ն Վ Մ Ն։ Բաժակ չունեն։ Բ Ա Ժ Ա Ն Վ Մ Ն։ Հասկացաք։ Բաժանվում են։ Բլերին զանգել, պայմանավորվել ես, չէ՞։ Ժամանակին ենք եկել, երեխաները երկուսն էլ դպրոցից եկել։ Պարզապես չեմ ուզում իրավիճակը ավելի բարդացնել։ Երեխաներդ իմ զարմիկներն են։ Մեքենաս էլ ժամանակ գտավ փչանալու։ Լավ կլիներ ավտոբուսով գայի։ Քո դեպքում նորմալ է։ Լսի, հիշում ես, չէ՞, որ քո տակդիրներն եմ փոխել։ Այ հիմա չափն անցար։ Ինչ։ Ջեք, հիմա հարմար։ Քեզ չխոսեցրին, Դեյմոն։ Շնորհակալ եմ։ Բլեր։ Անուշիկս, ես պետք է գնամ։ Օ, արդեն։ Այո, Ես չէ, կկարոտեմ ես ավելի քեզ։ շատ։ Ամեն օր, Կկարոտեմ, չէ, ամեն օրս ես։ ոնց որ տանջանք լինի առանց քեզ։ Ինչ համեղ է։ Սիրում եմ քեզ։ Երեխաներ գնացին։ Կներես, Ջեք, բայց երեխաները չեն ուզում վիքենդը քեզ հետ անցկացնեն, հրաժարվում են։ Բարև, աղջիկս։ Քո տնից պանրի հոտ ա գալիս։ Չէ։ Այո, եւ դուք կարող եք դադարեցնել դա, այո։ Ախր հեչ լավ բաներ չես ասում։ Գիտեմ։ Հավատա, ես չեմ հասկանում, ինչու են մարդիկ այս երկրում բաժանվում։ Որովհետեւ քեռի չունեն։ Okay, այ հիմա քեռուն հասկացար։ Ձեր օգնության կարիքն ունեն, քեռի Ռաֆայել։ Այ էս ընտանիքը անգլերեն խոսում է։ Այո, բայց ձեր անգլերենը շատ լավն է, շատ համով հոտով անգլերեն ունեք։ Չէ։ Չէ։ Պապա։ Հա։ Պապա, ո՞րն է Հյուսիսային Դակոտայի մայրաքաղաքը։ Օ, Բիսմարկ։ Տեսաք։ Տեսաք։ Հա։ Դուք Ամերիկայի մասին ավելի շատ բան գիտեք, քան ես։ Չնայած ես այստեղ եմ ծնվել։ Չէ, Այո, դուք անգամ կարող եք դառնալ ողջ Ամերիկայի քեռին, այո։ No։ Սամո ջան, ապեր, 40 հազար ապեր, օքեյ։ Այդիան շատ լավ է, ամերիկացիք կսիրեն։ Փոքրիկ քյաբաբներ հայկական, փաքեջի մեջ շուների համար։ Սամո ջան, ուր են խեղդվելու, շուներ լավ էլ հասկացող են, կիմանան ինչպես ուտել։ Դու մի մտածի, ամերիկացիք շատ են սիրում։ Կզանգես։ Կներես, Համո։ Դու Ռաֆայելի որդին ես։ Միշել Ռեյնհարթ։ Ահ, շնորհակալ եմ։ TV պրոդյուսեր եմ։ Համո Սարգսյան, կինոռեժիսոր։ Իմիջիայլոց, ավարտում եմ հորս մասին ֆիլմը, թե ոնց է ինքը անգլերեն խոսել սովորում։ Չեմ էլ կասկածում, հայրդ իրական աստղ դառնալու բոլոր նախադրյալներն ունի։ Նաև իր մենեջերն է։ Իսկապես։ Գիտես, ալիքներից մեկն ուզում է իրենց համար ռեալիթի շոու անեմ։ Ծամես։ Ծամեմ։ Պայմանագիրն ունես։ Կարելի ասել ունեմ, Համո։ Երգի լսեմ։ Կարծում եմ հետաքրքիր կլիներ, եթե Ռաֆայելը մի տարօրինակ ամերիկյան ընտանիքի քեռի լիներ, հա։ Funny, նույն բանը ես էի մտածում։ Իսկապես։ No problem։ Միայն մի քանի պայմանների դեպքում ես կհամագործակցեմ։ Առաջինը, շոուն պետք է լինի Ռաֆայելի անունով, մի քանի զրոներով աշխատավարձ, նաև անձնական թրեյլեր։ Համո, Համո։ Մտածում էի շոուն անվանել Իմ Ռաֆայել քեռին։ Ես էլ։ Մտքերս ես կարդում։ Ուրեմն համաձայնվեցինք։ Գիտես, մենք ունենք փոքրիկ խնդիր։ Մնում է Ռաֆայելը համաձայնվի, իսկ շոուի սկզբին մնացել է 2 շաբաթ։ Իսկ ես մենակ չեմ կարողանա նրան համոզել։ Գործը եղած համարի։ Դրական պատասխանով զանգիդ եմ սպասում։ Պապա, բայց վատ առաջարկ չի։ Ոչ։ Էս մարդը գիժ ա, Սևակ, չպատասխանես, հա։ Լավ կլինի մտածես պատվիրածդ ուտելիքի մասին, քանի դեռ ընկերուհիդ չի հասել։ Ինքը իմ ընկերուհին չի, իմ կոլեգան է։ Իսկ այ եթե դու Լինդան կարող Դե ես ոչինչ, ճաշ նորմալ է, քաղցրիկս։ Սուս հա, Սևակ, դու էլ, Համո, օքեյ։ Ես ժամանակակից կին եմ։ Ես մարդկանց եմ իրար խառնում, ոչ թե բրինձն ու միսը։ Պապա, ամեն ինչ էլ լավ կլինի։ Ոչ։ Կասեմ աշխատավարձդ բարձրացնեն էլ մի ցանկացրու քեզ։ Քեռուն փողով չես առնի, օքեյ։ Պապա, եթե սրտովը չի, ոչ մի բան մի արա։ Ես էլ անհանգիստ կլինեի։ Սիրտս ես ուզում գրավես, հա։ Հո, ես Համոն եմ։ Hello, հայր Ջիմ։ Համոն է, մի մեծ նվիրատվություն ունեմ եկեղեցուն, բայց ձեր օգնության կարիքն ունեմ։ Հայր Ջիմ։ Շնորհակալություն խոհարարին։ Օ, շնորհակալ եմ։ Ապրես, սիրելիս։ Հայկական սուրճը շատ թունդ է, երբևէ չէի խմել։ Դե հասկանալով խմի։ Լավ։ Կուզես բաժակդ նայեմ։ Յա, կիմանանք այսօր Ռաֆայելը ցած կիջնի, թե ոչ։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, դարձրու Ռաֆայելին քո երկնային խաղաղության դեսպանը եւ թող անհամաձայնությունը խաղաղության փոխարինի նա։ Հուսալքվածներին սփոփի, իսկ խավարում խարխափողներին դեպի լույսը տանի նա։ Հայր Ջիմ, լույս ասեցիր, հիշեցի։ Ոտի տարանքի լույսը կտաս։ Հեսա։ Լավ էլ դրած էր։ Մարդիկ քեզ վստահում եւ կիսվում են քեզ հետ, Ռաֆայել։ Համոզված եմ, լավ քահանա կլինեիր։ Հայր Ջիմ, ավելի լավ է անծանոթ ընտանիքի քեռի դառնամ, քան քահանա լինեմ։ Չեմ սիրում ամեն օր սև հագնեմ։ Ախր LA-ում շատ շոգ է, Այո։ գիտես։ Հետո ինչու ես եկել թռե գիրկս։ Ուզում ես քթիս չափը վերցնես, թե ինչ։ Ֆադեր Ջիմ, շագանակագեղձիցս հեռու մնա։ Վախենալու եմ, չէ՞։ Սևուկ շուն ա դուրս եկել։ Սևուկ շունը նշանակում ա, որ 7 օրից լավ լուր ես ստանալու։ Hello, էս Ռաֆայելն ա խոսում։ Պապ, լսի, Ռաֆայելը զբաղված է, չի կարող պատասխանել։ Այս շոուն իսկապես ինձ կդարձնի իրական պրոդյուսեր։ Երկրորդ պրոդյուսեր։ Երկրորդ։ Ներեցեք, երկրորդ պրոդյուսեր։ Թունելի վերջում լույս, դու ճանապարհ կգնաս։ Ռաֆայել քեռին էլ է կարողանում բաժակ նայել, որովհետև սա աննախադեպ բան կլիներ։ Լսի, պապ, մամայի մասին էի մտածում։ Մաման կուզեր, որ համաձայնվեիր։ Նաբատնել։ Դու ինձ մի ասա մայրդ ինչ կուզեր։ Դու ինչ ես իմանում։ Որ իմանայիր, էն օր կգայիր։ Հայր Ջիմ։ Այո։ Համոն ասում է, կարող է սանդուխն ուզում է, որ համաձայնվեմ։ Նաբատնել։ Օ, Աստված իմ, գուցե մայրդ հենց սա ի նկատի ուներ, երբ ասում էր, որ անգլերեն սովորեք։ Աստծո գծած ուղին է քեզ համար, Ռաֆայել։ Քեռի Ռաֆայել, գիտեք, հանգիստ եղեք, մենք ուրիշին կգտնենք։ Կարծում եմ, Համո քեռին էլ վատ չի հնչում։ Ինչ։ Ախ, վայ, անտեր մնաս։ Համաձայնվեց։ Է։ Okay, okay, Միշել, համաձայն եմ։ Բայց մենակ սանդուխտիս ու նաբաթիս խաթեր։ Էդ մեկ։ Երկրորդ, ոնց կամ էնենց էլ կմնամ, okay։ Ու երրորդ, մենակ այնքան ժամանակ, ինչքան իմ կարիքն ունեն։ Մի րոպե էլ ավել չէ։ Կամ իմ ասածն է, կամ գնացեք քնեք։ Իհարկե։ Okay։ Իհարկե։ Լավ։ Դոլմա ունենք, մնա ճաշենք։ Չէ։ Շումահերները արդեն մի տարի կլինի, ինչ բաժանվել են։ Բլերը կինը, 40-ամյա շքեղ կինը, 1990-ին Սանտա Ռոզայում մի սարքի շոկ ստացավ։ Լավիկն է, չէ՞։ Արտիչոկից թթվում է վրես։ Բլերը երեխաների և իր նոր boyfriend-ի հետ է ապրում, նա նաև նրա իրավաբանն է։ Բայց հարց տամ, էս ընտանիքին որտեղից ես ճարել։ Շատ ենք բան եկել, շատ։ Օ, ինչ լավ։ Բայց ինչու Բլերն ու նշանածը համաձայնվեցին շոյին մասնակցել։ Դե, նրանց պետք էր, որ Ջեկը ամուսնալուծության թղթերը ստորագրեր։ Համոզեցի, որ համբերեն, նաև Ալիքը կվճարի Մեհրամսի ծախսերը։ Ո՞ւր է Համոն։ Խոստացել էր զանգի հենց վերջացնի։ Համո տեսար, բարևի։ I'm a bad lawbreaker. Don't seem to matter what I do. Ոնց որ մի աչքանի ճապոնացի պարուհի լինի։ Չէ, հաստատ երկու աչք ունի։ Ջահեն ով է։ Քոդի Բեք, ֆուտբոլիստ։ Ասում ես Քիմը սրան է հավանում։ Տենց մի բան, նենց չի, նենց չի, որ ուզում է հետը ամուսնանա։ Ուզում եմ ասեմ, հաստատ դուխը չի հերիքել հետը խոսա, եթե դա ես ուզում իմանալ։ Դե չնեղացնես։ Մարդկանց էլ չենք տանջում, ափսոս, նոր օրենք է։ Ասել էիր 100։ Սրա համար է դասից փախել։ Համոյի սրճարանի քարտ։ 25 դոլարի քարտ։ Քո գաս, քեզ մշտական հաճախորդի քարտ էլ կտա, Պրաստից։ Համով է։ Կամերայի մեջ մի նայ։ Միշել, էս տղեն ալկոհոլիկ ա։ Չէ։ Նարկոման ա։ Չէ, ինչից վերցրեցիք։ Ճոխ սենյակ ա։ Կամերա, action։ Չէ, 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 Ռաֆայել քեռի, դուք ռեժիսորը չեք։ Okay։ Պարզապես պատկերացրեք, որ խցիկը չկա, լավ։ Հասկացա, հարց չկա։ Գործի տեղը շատ ժամանակ ես անցկացրել։ Դրա համար ես էս մրցանակը ստացել։ Էդպես չի, Ջեք։ Հոյ, հոյ։ Քո նախկին կինը ինչքան գեղեցիկ է, շատ գեղեցիկ է։ Չեմ հասկանում, դու ինչու ես նկարների մեջ չկաս։ Բացատրի։ Անկեղծ պատմի։ Դե ինչ ասեմ, այդ ժամանակ ես հետները չէի։ Ինքներդ ասացիք, ես շատ էի աշխատում։ Հետո աշխատանքս կորցրի, հետո այդ ֆինանսական ճգնաժամը։ Բլերն էլ իր ճղճիմ ստոր ես կենտրոն իրավաբան boyfriend-ի հետ։ Ապրում ա մեր տանը, իմ երեխաների հետ։ Չէ, բայց պատկերացնում եք, ամբողջ ամառվա ընթացքում 5-6 օր եմ կարողացել տեսնել երեխաներիս։ Ինձ թվում է իմ երեխաներն ատում են ինձ։ Բա Ինչ ես լացում, հա? Ինչ ես տզտզում։ Տղամարդը չի լացի, հավաքի քեզ։ Լաց լինելով ընտանիքդ հետ չես բերի։ Է՞։ Շուրջս եմ նայում ու այնքան բան եմ տեսնում, բայց ո՞ւր էիր դու, երբ այդ ամենը կատարվում էր։ Հա? Կարծում ես սրանք արժեքավոր են։ Կոլեկցիոներ ես, ինչ ես։ Նայիր։ Բեյսբол, 10 դոլար։ Երեխայի կոշիկ, մաքսիմում 8.99։ Քո հարազատ երեխաների հետ նույն տանը չապրելը զրո արժեք։ Անարժեք։ Անարժեք։ Չէ, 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 ձեր ասածն ավելի ազդեցիկ էր։ Ինչ որ է։ Ջեք, դու այն հայրերից ես, որ ուշ ես տուն գալիս ու քո երեխեքի ճակատը քնած ժամանակ ես համբուրում։ Ջեք, ինձ լսի։ Իրանց պետք է համբուրել, երբ որ իրանց աչքերը բաց են, որ տեսնեն ինչքան շատ ես դու իրանց սիրում։ Ջեք, Ջեք, հոյ հոյ։ Միշել, չեմ իմանում։ Սրա վրա լիքը գործ կա անելու։ Նախքան Շումախերի տուն գնալը մի տեղ պետք է մտնենք։ Ո՞ւր ենք։ Ծննդյան փարթի ենք գնում։ Լինդա, Հա? Իմանում ես ով է սպիտակ ծաղիկներ թողնում սանդուղքիս համար։ Դու չես։ Չէ։ Հա, ես Լինդան եմ։ Բարև, Ջեք։ Բարև, ես Հելենն եմ։ Խնդրեմ գաթան, սուրճն էլ հիմա կլինի։ Այո, շնորհակալ եմ։ Օ, հələ տեսնեմ, թողեք նայեմ։ Պապա, նայ։ Օ։ Իսկ հիմա խմենք։ Ասեմ, կենաց։ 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 Ողջույն։ Սևակ։ Էս իմ կինն է, Սանդուխտը։ Այսօր 70 տարեկան կդառնար, եթե կենդանի լիներ։ Ու էս էլ մայրս Նաբաթը։ Հիմա 102 տարեկանից ավել կլիներ։ Ցավում եմ ձեր կորստի համար։ Մերսի։ Իսկ երկուսի մեջտեղի ազատ տեղը կարամ լավ գնով քեզ տամ։ Գոհ եմ, ձեր կնոջ կողքը դուք եղեք։ Է, ես այնքան եմ սիրում Սանդուխտիս, որ միայն վրան կուզեի թաղվել, ոչ թե կողքը։ Դու ի՞նչ կասես։ Ես այդքան էլ հեռուն դեռ չէի մտածել։ Բայց կարծում եմ, ես էլ կուզեի կնոջս կողքին թաղվել։ Շատ լավ է։ Ճիշտ ուղու վրա ես, տղաս, սկզբից վատ չէր լինի կնոջդ հետ ապրեի։ Գնաց, գնաց։ Կենաց։ Դուր եկա, մի բաժակ էլ, Լինդա, մի բաժակ էլ օղի։ Ախր ո՞նց է փախել։ Բռնեցի։ Ահա։ Բաժակի մեջ անցարա ապուշ մորեխիկ։ Թե չէ կասեմ կուտի քեզ Քինգ Դենիելը։ Քինգ Դենիելն ո՞վ է։ Իմ թրթուրիկն է։ Կայսր Դանիուս Պլեքսիպուս։ Լավ էր։ Այո, չէի ուզում ասել, բայց թրթուրիկները մորեխներ չեն ուտում, թյուրիմացություն։ Մամ, դեմոնն ինձ թյուրիմացություն է ասում։ Չկա տենց բան, ասում էի, թրթուրիկները բնության թյուրիմացություն են։ Մի թրթուրիկ էլ լիներ, դեռ բոժոժ է։ Ու խնդրում եմ, կլինի չկռվեք։ Դեյմոն, զանգեցի Քիմի դպրոց, ասացին դուրս է եկել։ Հա, ոչինչ, մեկը քո նախկինն ու իր նորաթուխ քեռին ուշանում են։ Բայց դու պետք է բերեիր, չէ՞։ Կներես, Անուշիկս, գործեր ունեի։ Բայց ինքը քո Անուշիկը չի, արա։ Հեյ, հորդ հետ այդպես չխոսես։ Ինքը իմ հայրը չի։ Կդառնա։ Իսկ եթե քո կեղտոտ մժեղները շարունակեն վազվզել տնով մեկ, կարգել եմ պահել։ Արագ տար սենյակդ։ Խզիկ բաներ են։ Ինչ ասեցիր։ Ես քո բերանն օճառով կլվամ, եթե շարունակես քեզ այդպես պահել, Բայց պարոն։ մամ, միջատները մարդկանցից մաքուր են։ Սենյակդ անցի, շուտ արա։ Դեյմոն, խնդրում եմ։ Ա, կներես։ Դե իհարկե։ Doesn't matter who we are, 'cause we ain't going far. That's why we need to come together. And we'll make it through the Քիմ, աղջիկս, ո՞ւր էիր։ Վախից մեռանք։ Ուզում էի զարգացած անչափահաս դառնալ։ Էլ չլսեմ։ Իրավաբանական հարցերը կկարգավորեմ։ Դեյմոն, խնդրում եմ։ Էս ինչի են պապան ու իրա սուտի քեռին մի շաբաթով մեր տանը։ Բայց Հա, իրոք որ։ Բայց ինչի հենց հայ։ Շատ լավ հարց տվիր, Ջեք։ Այո։ Էս հասարակության մեջ, որտեղ չինական ուտելիքը մեքսիկացի խոհարարն է պատրաստում, ամերիկյան քոմփյութերների պրոբլեմները օվկիանոսից էն կողմ հնդիկներն են շտկում, կնոջդ ֆրանսիական մանիկյուրը վիետնամցին է անում, էս հոյակապ երկրում քեռին ինչու չի կարող հայ լինի։ Գնաց։ Գնաց։ Դուք երկուսդ հրաժարվեցիք հանգստյան օրերը հետն անցկացնել, հիշում եք։ Աղջիկս, այդ զուգագուլպաները։ Ինչի ես վերջերս այդպես պճնվում։ Ինչ է կատարվում։ Ոնց որ շան տղա լինի, չէ՞։ Է, Բո, քո գործը չի։ Դեյմոն, խնդրում եմ, ոտքերդ իջեցրու։ Լավ, լավ։ Ներող կլիներ, ուշացա։ Քեզ Ռաֆայել քեռիս է։ Քիմ, Բո, Համեցեք։ բարև պապային։ Ռաֆայել քեռի, ծանոթացիր, իմ ընտանիքն է։ Իսկ Դեյմոնը էշի մեկն է։ Խմած ես։ Բռնվեց։ Ինչի ես ինձ սենց խայտառակում, հա։ Հա, մի երկու բաժակ խմել եմ, էլի։ Կարող ես ինձ դատի տալ, մեղավորը ինքն է։ Իր մեռած կնոջ ծնունդին է հրավիրված։ Ուի։ Օ, ծիտիկը։ Աչքիս երևաց։ Օ, իմ արքայադուստր։ Էս ինչ են արել քեզ։ Ջեք։ Գրազ ա եկել մեռնել Մենսոնի հետ։ Բոբո, քրոջ մասին էդպես չեն խոսալ, հա։ Էդ ո՞ւմ ես Բոբո ասում, այ բիձուկ։ Բո։ Բայց ծաղրածուի անունն էր տենց։ Վիճակդ ի՞նչ ա։ Քիմ, էն ինչ ուլուքներ են։ Օ, էս իմ թզբեխս ա։ Ինձ օգնում ա հանգիստ մնալ, որ փոքրիկ տղաներին չխեղդեմ։ Օֆ։ Այ պորտը տեղը դրեց, տես։ Դե հա, դեռ կտեսնվենք, Բո։ Իրավաբան, հեշտ չեմ սիրում, յուրահատուկ տեսակ եմ, գիտես։ Կարող ես սիրտը կտրես, հանես, մեկը տուն կհասնի ու քեզ դատի կտա։ Նմանապես հաճելի է։ Իսկականից զզվում եմ ձեզանից։ Լուրջ եմ ասում, հրաժարվելու եմ բոլորիցդ, գնամ փողոցում բոմժի պես ապրեմ։ Ատամները չմոռանաս լվանալ, աղջիկս։ Դեյմոն, մի բան արա։ Ինչ ես ուզում որ անեմ։ Ջեք։ Ատում եք ինձ, հասկացա։ No, ես քեզ չեմ ատում, սիրում եմ, ինքն ա ատում։ Դստրիկս, բարի գիշեր։ Տեր Աստված։ Դե կտեսնվենք։ Okay։ Շատ հոգնած եմ։ Լսի, Դեյվ, դու հաստատ ուզում ես Ջեքի կնոջ հետ ամուսնանալ։ Անունս Դեյմոն է։ Նրանք ամուսնալուծված են ու եթե կարելի է, դրան ձեռք մի տվեք, 1500 դոլար արժի։ Օ, իրավ։ Այո։ Սրա մասին ինչ կասես։ Խնդրում եմ, դա էլ անվնաս տեղը դրեք։ Ինչ արժի։ Դե դա 2000 դոլար արժի։ Բլերի ընտանիքի մառանից է։ Ոչ, ոչ, ոչ։ Վաու։ Ուրեմն նա հարուստ ծնողներ ունի։ Հարուստը քիչ ասաց։ Money, money, money։ Զգացել ես։ Փողը կյանքը հեշտացնում է, իսկ ընտանիքը կյանքը պարգևում։ Այո, ոնց կասես, Բիձա։ Ասում ես, Բլերի երեխաներին սիրում ես, Դեյվ։ Անունս Դեյմոն է, բայց մենք իրար ոնց որ չենք հասկանում, հա։ Կտամ քեզ շանս։ Տան դրվածքը կփոխվի, քանի ես ստեղ եմ։ Տան դրվածքը։ Այո, էլ նույն սենյակում չեք քնելու։ Ինչ։ Երեխաներին վատ օրինակ եք ծառայում, էդ մեկ։ Ոնց որ երեխայից իր կոնֆետը խլես, մենք գրեթե նշանված ենք։ Այո, ամուսնացած կնոջ հետ։ Լսի, ընդամենը մի շաբաթ լավ, մի շաբաթ հետո, եթե իրոք իրար համար եք ստեղծված, կարող եք սենյակից դուրս չգաք ու առաստաղը փուլ տաք մեր գլխին։ Օ, շախմատ, քոննա։ Շախմատ խաղում եք։ Ես խաղում եմ, բա ինչ։ Կզարմանամ, եթե դու խաղում ես։ Այո, ես խաղում եմ։ Իսկապե՞ս։ Այո, խաղում եմ։ Ուրեմն քեզ մի գաղտնիք ասեմ։ Ոչ ոք հայից լավ շախմատ չի խաղում։ Չէ, հա։ Հա, բա ինչ։ Laparare, ino prego, como chiamo, sono Dice. Բան էլ չի ասում, անկապ բռբռում է։ Ջղայնացած ժամանակ միշտ այդպես է անում։ Ուրեմն Ջակի եղբայրդ է։ Միշել, ես ամեն ինչ գիտեմ։ Բաժանվելու մասին information ամենտեղ կա։ Okay։ Ջակը գործով գնում է Սան Ֆրանցիսկո ու իր կոլեգայի հետ լավ գիշեր է անցկացնում։ Հենց այդ լինում է իրենց բաժանվելու պատճառը, հա։ Ես պատրաստվում էի պատմել դա քեզ։ Իրոք, էլ ուրիշ ինչ էիր ուզում ինձ պատմել։ Որ նրա անունն է Ֆրենսիս Լեմբ։ Ջեքը երդվում է, որ ոչինչ չի եղել, բայց դե Ջեքը մնում է Ջեք։ Էդ ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, որ Ջեքը ձախողակ է։ Ինձ ինչ հիշում եմ, Ջեքը սխալ որոշումներ է կայացնում Բլերի հետ ամուսնանալը այդ շարքում։ Համո, լսիր, ներիր, որ քեզ հետ անկեղծ չէի, լավ, Համո։ Դու գործդ էիր առաջ տանում։ Ես ու դու իրար նման ենք։ Դա կոմպլիմենտ էր։ Լսիր, Ալիքը պարզապես երկու շաբաթվա մի բանի կարիք ուներ, ժամերը լրացնելու համար, բայց այդ Սթենլի Վոգելը սրիկայի մեկն է, ու ես այս ամենը անում եմ նրան տեղը դնելու համար։ Պապայիս տենց ես ասելու, հա։ Ես փորձում եմ առաջ գնալ, գոնե պատկերացնում ես, թե դա ինչքան բարդ է հեռուստաասպարեզում։ Գործդ առաջ տար, տղամարդկանց էլ մի լսիր։ Կփորձեմ։ Բա ոնց, մայր իշխանություն։ Լավ, լսեք։ Ջեքը չի պարտվել։ Նրան օգնություն ա պետք, ոնց որ բոլորիս։ Բացի իմ շոու բիզնես մտնելուց, ուզում էի, այսինքն հույս ունեի, հորս համար էլ մի լավ բան արած լինեի։ Մամայից հետո մի քիչ կյանք տեսնի։ Կյանք տեսնի, որ քեզ քիչ հսկի։ Ա, էդ էլ։ Տեսար, մեր գաղտնիքը հարգելի պատճառ ունի։ Բլերը բարեհաջող, շարունակում է կյանքը, և գուցե երբ Քեյթը այդ ամենը տեսնի, հավաքի իրեն ու նորից սկսի։ Դե լավ, պետք է գնամ։ Չմոռանաս։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Հոյակապ էր։ Bye։ Ոնց։ Bye։ Բայց շատ լավ թիմ եք։ Հա, մենակ եթե չխանգարի։ Համո։ Hello, ես եմ, քո գիտակցությունը, աչքերդ բաց, Հոյ, գնաց հոյ։ գեղեցկուհի։ Պապա, արթնացիր։ Օ, yeah, կծու սոուս ունես։ Քեչափ, քեչափ։ Բաբա, բարի լույս, բաբա։ Բարի լույս, Քիմ։ Կներես, աղջիկս։ Նախաճաշ բոլորի համար։ Քեռի Ռաֆայելը և ես ձեզ կտանենք դպրոց։ Պատրաստվեք։ Վաու։ Միշտ տարօրինակ ես։ Քիմ, Քիմ, նայիր, երկու անվճար կուպոն Համոյի coffee shop-ում։ Ասենք վաղը ժամը 4-ին։ Չուշանաս, ու անպայման Twitter-ում դեր գրի։ Ինչի՞։ Որովհետև այսօր բարի է։ Մեկ էլ տեսար Քոդին ընկերդ այնտեղ լինի։ Նախ, ինքը իմ ընկերը չի և իմ կյանքի մեջ մի մտի։ Քոդին ո՞վ ա։ Կատակ եմ անում։ Ոտքով կգնամ, մերսի։ Okay, լավ օր եմ ցանկանում։ Բայ Անուշս, կտեսնվենք։ Բոբո, քեզ որ դպրոց իջացնենք, ինձ ու հորդ շատ չգրկես ու պաչես, մեզ խայտառակ չանես ընկերներիդ մոտ։ Okay։ Ավելի ուշ կխոսենք։ Ես պետք է գնամ։ Ու ինչ կար այդպես շտապ ստիպեցիր այստեղ հասնեմ։ Սա միակ տեղն է, որ կարող եմ հետդ հանգիստ խոսել առանց այդ պապարացիների ու մասնավորապես այդ բարբարոս ծերուկի, ով իմիջիայլոց սպառնում էր ինձ։ Այդ սարսափը 71 տարեկան է, Դեյմոն։ Այդ 71 տարեկանը քո նախկինին էնպես է ապտակում, իսկ դա ասեմ իմանաս հոտված է։ Մեզ պետք է, որ Ջեքը ստորագրի այդ թղթերը, ինչ գնով էլ լինի։ Դա իմ որոշումն է։ Չմոռանաս, որ ես այդ նախկինից երկու երեխա ունեմ։ Գիտեմ, սիրելիս։ Կներես։ Պարզապես քեզ ու երեխաներին այնքան եմ սիրում։ Գիտեմ, գիտեմ, պետք է գնամ սալոն, կուշանամ։ Արդեն պետք է գնամ։ Կներես։ Լավ։ Կտեսնվենք, okay։ Ինչ որ մեկի համար ես գեղեցկանում։ Գուցե մեկի, ով կապույտ վերնաշապիկով ու փողկապով է։ Ինչ զուգադիպություն, ես էլ եմ կապույտ հագել այսօր։ Իսկապես։ Քեզ մի բան ունեմ ցույց տալու։ Ես պետք է գնամ։ Ոչ, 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 ոչ։ Ինչ է սա։ Իմ թագուհու համար է։ Ինձ համար կարիք չկար, բայց տեսնեմ։ Վրաս լավ էլ թանկ նստեց։ Էլ մի։ Աստված իմ։ Ինչ սիրուն է։ Ամանդա, քո ճաշի ժամը չի։ Ոչ։ Ա, դու էլի դիետա ես պահում։ Դե լավ, մեզ էլ սովորեցրու։ Նորեն եկավ անցավ։ Օ, ցավում եմ։ Մի որոշ ժամանակով դուրս եկավ։ Ոնց։ Պատկերացնում եմ։ Շատ լավ կնայվես կամերայի առաջ։ Շատ ֆոտոգենիկ ես։ Այ, այ, իսկ քեզ ասել են, որ դու կոպի Անջելինա Ջոլին ես։ Դե լավ, գնամ սպասեմ։ Ներեցեք, իսկ դուք։ Օ, կներես, ես Համոն եմ, Բլերի ու Դեյմոնի TV շոուի պրոդյուսերն եմ։ Օ, լսել եմ։ Yep։ Սուրճ, թե մի բան կուզես, գնում եմ ինձ համար բերեմ։ Օ, կուզեք ես պատրաստեմ ձեզ համար սուրճ կամ մի ուրիշ բան։ Իրոք, դու կյանք ես։ Սև, երկու քթա շաքարավազով, կաթով ու չխառնես։ Lamborghini Murcielago։ Լավ էլ մեքենան ճանաչում ես։ Հա, այս գազանը 12 ցիլինդրանոց է, 642 ձիաուժով, 3 վայրկյանում 60 կմ/ժ է բացում, մաքսիմալ արագությունը 213 կմ/ժ։ Էս էլ բանալիները։ Լուրջ, կթողնես մեքենատ քշեմ։ Ուրեմն, սկզբից նվանում ես։ Մեր մեջ ասած իմ մեքենան չի, բայց այդ հեչ։ Ռաֆայելն ուզում է աղջկադ քշել սովորացնես։ Հաստատ։ Ճիշտ։ Ես էլ եմ ուզում, ինձ էլ քշել սովորեցրեք։ Դու դեռ փոքր ես։ Դե ուրեմն զանգենք աղջիկներին։ Դե վերջացրու։ Իսկ իմ կտորն է։ Դեյմոնը շատ է լարվում ձեր ու Ջեքի ներկայությունից։ Իսկապես։ Դուք ձեզ վատ մի զգացեք, ինչ պետք է ասել եմ։ Այս ամենը Միշելի կարիերան էլ առաջ կտանի։ Ես խթանում եմ կանանց առաջ խաղացումը։ Իսկ ես աշխատում եմ, որ Ջեքին օգնեմ, որպեսզի խոստովանի քոլեգայի հետ է քնել։ Հեչ չեմ զարմանում, որ դուք տեղյակ եք։ Ռաֆայելը ամեն ինչ գիտի։ Լեյդի Բլեր, ախր որ մե տղամարդը կխոստովանի էդ տեսակի մի բան։ Գուցե չեն քնել։ Գուցե չեն քնել, բայց նա չի հիշում։ Իհարկե։ Հիմա կգամ։ ասա, ինչու ես քնել քոլեգայիդ հետ Սան Ֆրանցիսկոյում։ Նկատի ունես Ֆրենսինին։ Ես իրա հետ չեմ քնել։ Մենք լավ խմել էինք։ Ինքն էլ խաղեր էր տալիս, բայց Ստոպ արա։ Էսա հետ եմ գալիս։ Լեյդի Բլեր, իսկ դուք հանդիպե՞լ եք էդ Ֆրանսինին։ Ոչ, դեռ ոչ։ Բայց հենց հանդիպեմ, էս ձեռքերով խեղդելու եմ։ Օ, խեղդամահաներ, էմոցիոնալ հանցագործություն։ Էդ կարող է լավ նշան է։ Կներեք։ Չնեցած։ Աու, հերիք ա, պտակես։ Ո՞ւր է էդ հանելուկ կին Ֆրանսինը։ Ինչ իմանամ, որ իմանաս, ինձ էլ ասա։ Հուսամ գոնե խմած չի։ Լավ եք զգում ձեզ։ Այո, պարզապես կազդուրիչ քյաբաբ եմ ուզում։ Դեյմենի զանգերի մեջ ինչ-որ կասկածելի համար կա։ Վեգասի համարը։ Շաբաթ երկու անգամ էլ զանգում է։ Okay, okay։ Ռոբա։ Ռոբա։ Հա, ինչ։ Հեչ, կողքս կանգնի։ Հետքան բան։ Հա, չսկսենք։ Լամբորգինիի խաթր համաձայնեցի։ Դե, իսկ իմ կտորն ես։ Հա, ո՞նց ես։ Գերազանց։ Դու ծնվել ես դեղին մեքենայի մեջ, գիտես, չէ՞։ Հա, գիտեմ։ Դու Բլերը 1000 անգամ պատմել եք այդ պատմությունը։ Բլեր։ Իսկ գուցե մայրիկ կամ մամա։ Ես 16 տարեկան եմ, շուտով չափահաս։ Դե, մայրդ ասած կլինի, անհանգիստ էի քեզ համար։ Տաքսի հետևի նստարանն էլ ծննդաբերության համար ամենահարմարը չի։ Դու էլ ագարակի նման ժամկետից շուտ ծնվեցիր։ Դե լավ։ Փորձենք։ Բո։ Աղբորս։ Տնայինները տարել ես։ Այնքան վատ եմ, որ վաղը կարող ա դպրոց չգնամ։ Հեչ էլ հիվանդ չես, ուղղվի։ Ես շատ հիվանդ եմ, հո չեմ խաբում։ Հայրդ վթարի է ենթարկվել, բայց չմտածես, ամեն ինչ լավ է։ Փոքրիկ-մոքրիկ վթար է։ Լամբորգինիով։ Համար շտապում ես, խնդրում եմ, մի խառնվիր իրար։ Ես չեմ շտապում։ Անընդհատ շտապում ես։ Շտապում ես։ Ինչ ասացի որ։ Ատում եմ քեզ։ Քիմ։ Քիմ։ Քիմ, մի նեղացիր, խնդրում եմ։ Madonna mia, sto cazzo vorrei ringraziare. Իմիջիայլոց շատ անշնորհք եք ձեզ պահում, պարոն։ Քեռի Ռաֆայելի հետ քննարկում էինք քո անպատկառ վերաբերմունքը Լսի, ուրիշներին։ ինչ ես ունքերիցս կախվել։ Տնաշեն, դու ամերիկացի ես, ուր է քեզ ունք։ Ինչ ես խոսում։ Է, վերջ հերիք է, վերջացավ։ Սա ինձ ավելի մեծ ցավ է պատճառելու, քան քեզ։ Քեռի Ռաֆայել, սրա բերանը օճառով լվացեք։ Ինչ։ Ոչ, ոչ, ես մեղավոր չեմ, մեղավոր չեմ։ Ես ազատ երկրի քաղաքացի եմ, ես ամերիկացի եմ։ Մենք բոլորս էլ անմեղ ենք։ Բոբո, քեռուն ճիշտն ասա։ Պատմի տեսնեմ ինչ ա կատարվում ու ընդամենը մի անգամ ստիպված կլինես օճառը լզես ու վերջ։ Ջուրն իզուր հոսում է։ Հետո։ Ինչ հետո։ Դու ես փողը տալու։ Ասեմ, քեռին այդ հարցը կլուծի ու կտանք դևը կմուծի։ Լավ, լավ։ Վաղը պատմության դասի համար պրոյեկտ ունեմ չարած։ Կերեք ինձ։ Ինչ պրոյեկտ։ Պետք ա չորս նախագահների մասին բան գրենք։ Հետո։ Հետո ուզում ա, որ նկարներով լինի։ Ես դա լինեմ, թե ով։ Պրոբլեմ չկա, բոբո։ Քո քեռին ուժեղ գյուղանկարիչ ա։ Ես կարծում եմ գեղանկարիչ։ Հա, տենց էլ ասեցի։ Մենակ Էլվիսիս նկարը տեսնես, ճիշտ ա չի հասնի Քիմ Քարդաշյանի ածուխով նկարիս։ Իսկ հիմա մի անգամ լզի օճառը արժանապատվությամբ։ Մոտը։ Չէ, մամ, մեզ չեն վճարում, բայց ինչքան կուզենք անվճար քյաբաբ կուտենք։ Մեր մեքենաներն էլ անվճար կլվանանք եւ լավ, մամ, կզանգեմ։ Եկաք, հա, ոնց եք։ Քիմ, աղջիկս, հո չես վնասվել։ Քիմը չէ, այ Ջեքը։ Բան չկա, ես լավ եմ։ Ա, չէ, չէ, չէ։ Դա սուրճի սեղան է, ոչ թե ոտքերի պատգարակ։ Շատ վատ եմ զգում ինձ Lamborghini-ի համար։ Հələ ու չզգայիր, բայց ոչինչ։ Չէ, լուրջ, Շամո, ինչպես փոխհատուցեմ։ Դրա համար մի մտածի։ Ինշուրենսը կվճարի։ Գաթա, սուրճ, ով ինչ կուզի։ Հոյ հոյ, ոդկա։ Ես։ Ինձ։ Ես։ Մամ, պապ, վերջապես, արքա Դենիելը թիթեռ դարավ։ Նկարին։ Հրաշք, ինչ գեղեցիկ է։ Շատ մեծ է։ Բա գույները։ Ալո, Ջեքն է։ Ներեցեք, չեմ կարող հիմա հարցազրույցի օր ասել։ Ընդհանրապես ինձ ցուցակից հանեք, խնդրում եմ։ Երբևէ պատահաբար քո հետ տված կուլ տվել ես։ Պատրաստ եմ դա անել, քան օճառ նպստեմ։ Ոտքդ ո՞նց է։ Մի քիչ ավելի լավ, բապես որ հարցրիր։ Ինչ որ մեկը գիտի թիթեռներն ինչքան են ապրում։ Բավական երկար, Բոբո։ Շատ-շատ 4 օր, երբեմն ավելի կարճ։ Ով ինչ ուզում է ասի, ինձ մեկ ա։ Իմ թիթեռն անմահ ա։ Սանդուղ, ո՞ւր ես։ Սանդուղ։ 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 Խնդրում եմ ինձ մենակ չթողնես։ Սանդուղ, open your eyes, please. Սանդուղ։ Սանդուղ։ No. Հելլո, Շումախերների առանձնատուն, Ռաֆայելը լսում է։ Տնօրենով։ Զգուշացնեիք, որ ուշանում էիք, Շուլման։ Շումախեր, ազգանունս Շումախեր է, դրա վերաբերյալ երկտող էի ուղարկել, ներեցեք։ Դե ոչինչ, մյուս անգամ կհիշեցնեք։ Կապույտ շուն, 1, 2, 3, կարտոֆիլի Դրան չիպս։ ձեռք մի տվեք։ Խնդրում եմ, միստր Ռաֆայել, քեռի Ռաֆայել։ Ես հույս ունեմ կկարողանանք լուրջ քննարկում ունենալ նախքան Բոյի գալը։ Այսօր առավոտյան իր նախագիծը ներկայացնելիս ոչ պատշաճ ելույթ է ունեցել։ Ասեմ, նրա քեռին եւ ես օգնել ենք նախագծին, բայց գրածը չենք կարդացել։ Նա կրկնել է նախագահ Կլինտոնի խոսքերը։ Հագին սա։ Դա իմ շորն է։ Գրողը տանի քեզ, ինչ ես ասել, որ անի, ասա։ Ես չգիտեմ, ախր ես ոչ մի բան էլ չեմ ասել, որ անի, բլե։ Դեյմոնը ինձ նոր էր նվիրել այդ զգեստը։ Կարծեմ դու նրա հայրն ես, ուրեմն քեզ հոր պես պահիր։ Okay։ Հազար անգամ ասեցի, դևը տարել ա սրան։ Դիմացեք։ Ներեցեք, բայց տիպիկ բաժանված ընտանիքի երեխա է։ Արի, Բո։ Բո, ախր ինչով էիք դու եւ հայրդ մտածում։ Բայց ես բան չեմ Քեզ հետ հետո կխոսեմ։ Ես կարող եմ բացատրել։ Խնդրում եմ, սա բացատրես, երիտասարդ։ Մամ, դա ընդամենը դեմքին նկարելու ներկ ա, լվաս կանցնի։ Լավ, ինչու ես իմ կապույտ զգեստը դպրոց բերել։ Պապան պատմում էր քեռի Ռաֆայելին, որ Քլինթոնը իր թարմ քամած հյութը թափել է Լևինսկիի կապույտ զգեստին։ Կարծում եմ դա նարնջի հյութ էր։ Բայց թուրինջի էլ կարող էր լինել։ Էրխեն լավ էլ խելացի բացատրեց։ Կարծում եմ շատ լավ ներկայացրեց տղաս, ապես։ Մերսի, պապ։ Շատ լավ կարծիք է։ Իսկ Բոն կարող է վերահանձնել նախագիծը, թե՞։ Ինչ։ Մամ, ոչ ոք չի տեսել այս տարբերակը։ Ախր մենք շատ ժամանակ ենք ծախսել այս պրոյեկտի վրա։ Խոսքերիդ հետևիր։ Կներես։ Նախագիծը առանց իմ հավանության թույլ չեմ տա ներկայացնել դասարանին։ Քո աստղային պահն է, սկսի։ Սպասեք, ես ժամանակ չունեմ լսել այս ամենը։ Խիստ գործնական հանդիպում ունեմ։ Լսում եմ, քեռի Ռաֆայել։ Տնօրեն Ջանսոն, դուք հրաշալի կին եք։ Եթե Ռաֆայելը 5 տարով երիտասարդ լիներ, գուցե ձեզ հրավիրեր հայկական սուրճի, եթե իրա չորեքշաբթի կեսօրը ձանձրալի լիներ։ Դուք իրոք նրանց քեռին եք։ Մինչև շաբաթվա վերջը։ Ինձ մի բան հիշեցրիք, որ սրանից տարիներ առաջ փոքեր էի խաղում իմ հին ու բարի ընկեր Նելսոն Մանդելայի հետ։ Ընտիր խաղացող է։ 8 բաժակ օղի Red Bull-ից հետո ինձ ասեց. «Ռաֆայել, գիտես, 25 տարի բանտում ամենասարսափելին այն էր, որ նստել էի ճշմարտությունը ասելու համար»։ Տիկին Ջանսոն, դուք պատրաստվում եք պատժել խելացի երեխայի, ով ճշմարտությունն է ասում, որովհետև խիստ զբաղված եք։ Ընդունում եմ ձեր ասածը, հայցում եմ ձեր ներողամտությունը, Բո, շարունակիր ներկայացնել նախագիծդ։ Ես ԱՄՆ-ի առաջին նախագահ գեներալ Ջորջ Վաշինգտոնն եմ։ Ես համոզված եմ, որ մարդ պետք է առաքինիներին իրեն ընկեր կոչի, քանի որ ավելի լավ է միայնակ լինել, քան շրջապատված լինել անարժաններով։ Այսքանը, բարեկամներ։ 87 տարի առաջ մեր պապերն այս մայր ցամաքում մի նոր սերունդ մեծացրին։ Սերունդ ծնված ազատ երկրում, որը հավատացած էր, որ բոլոր մարդիկ հավասար են։ Ես Աբրահամ Լինկոլնն եմ, Բոյի սիրելի նախագահը։ Իմիջիայլոց կբարևեք Բոյին իմ կողմից։ Հանկարծ չմոռանաք։ Թույլ տվեք պնդել, որ միակ բանը, որից մենք պետք է վախենանք, դա հենց ինքը վախն է։ Ես Ֆրենկլին Դելանո Ռուզվելտն եմ և այս խոսքերն ասել եմ իմ առաջին երդման ժամանակ։ Եթե բավականաչափ երկար ապրել, սխալներն անխուսափելի են, սակայն եթե դրանցից դասեր քաղես, ավելի լավ մարդ կդառնաս։ Ճիշտ այդպես էլ պետք է վերաբերվել կյանքի դժվարություններին։ Երբեք չհանձնվել, երբեք չհանձնվել, երբեք չհանձնվել։ Ապագան իմ ձեռքերում է։ Թույլ տվեք ներկայանալ։ Ձեր նախագահ 2050 թվականին։ Ես եմ Բո Շումախեր։ Բրավո, Բոբո։ Դե ինչ ասեմ, հիասքանչ էր։ Շնորհակալ եմ։ Քիմը, դու ես։ Համոն ասել էր, որ գալու ես։ Ես Համոյի կինն եմ։ Ոնց էլ յոլա ես գնում Համոյի հետ։ Մեր մեջ մնա, բայց վախում ա ինձանից։ Երբեմն տղամարդիկ սիրում են, որ կինը ծանր ձեռք ա ունենում։ Համոն ստեղ ա։ Ոչ, բայց որ տեսնես, ասա, որ իրա կինը իրան ա փնտրում։ Բարև, ես ու դու նույն դպրոցից չենք։ Հետո, հաստատ իմ իբր քեռին քեզ համոզել ա, որ գաս էստեղ ինձ հանդիպես, չէ՞։ Ինչ։ Համոն քեռիդ ա։ Չէ, Ռաֆայելը։ Ինչ Ռաֆայել։ Լուրջ, անունդ էլ չգիտեմ։ Քոդի։ Քիմ։ Ես եկա։ Երկու մոկաչինո Համոյի coffee shop-ից։ Բայց լուրջ, ոնց է որ դպրոցում չեմ տեսել քեզ։ Չէ, չես տեսել։ Տեսել եմ։ Գիտես որտեղ։ Մեր գրադարանում, վստահ։ Փաստորեն կարդացող աղջիկ և այսքան յուրահատուկ։ Ներիր, որ հիասթափեցրի։ Ուրեմն գիտես Համոյին։ Հա, ինքը իմ իբր քեռու տղան է։ Իբր զարմիկը, փաստորեն։ Ինձ ասել էր գամ էստեղ ֆուտբոլիստների մասին ինչ-որ գովազդ քննարկենք։ Ուրիշ գաղտնի։ Էն էլ եկա քեզ տեսա։ Էլի խաբել ա։ Հայ, Լինդա։ Ինձ ու տղերքին երեք հատ կապուչինո, կաթն էլ դիետիկ։ Էդ իմ ավտոյի վրա ես ծիծաղում։ Չէ, Իմ վրա ես ծիծաղում։ Չէ, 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 չէ։ Մեքենայիդ գույնը, ակերդ տեսա։ Սրտովդ չի։ Ընտիր գործ ա, մտածեցի լավ կլինի իմ Մուստանգն էլ սենց սարքեմ։ Ուզում ես տեսնես։ Արի գնանք ցույց տամ, պակ անեմ։ Դու, Ռաֆայելը կյանքս կործանում եք, մամ։ Աղջիկս, բացիր դուռը։ Խոստանում եմ, չեմ քննադատի կամ չեմ բարկանա։ Սիրում եմ քեզ։ Էս շոուն հիմարություն ա։ Ինչ գործ ունի Ռաֆայելը ստեղ։ Ատում եմ իրան։ Ես ձեր խաղալիքը չեմ։ Սիրելիս, սիրտս շատ է ցավում Քիմի համար։ Գիտես, մեքենայի մեջ սիրտը բացեց։ Խաբում է։ Վստահ եմ, այս լարված շաբաթը անցնի, ամեն ինչ իր հունով կգնա։ Պետք է համբերատար լինենք։ Մենակ տեսնես մատանին, որ ընտրել եմ քեզ համար։ Շատ գեղեցիկ է, քո աչքերի պես շողշողում է։ Սիրում եմ քեզ։ Ոչինչ, որ ես էստեղ եմ։ Կարող եք հեռու գնալ։ Շնորհակալ եմ։ Մի քիչ էլ։ Սիրելիս, Ես ահավոր մայր եմ։ դու ահավոր մայր չես։ Ես շատ վատ Այ մայր քո եմ։ ասածը կատարյալ հիմարություն է։ Հիմարություն է։ Հանգիստ։ Կարող եք այդ փոփլիկը հեռու Հնարավոր չի, առանց դրա մեզ չեն կարողանա ձայնագրել, սիրելիս։ Աստված իմ, ինչ գեղեցիկ են իրար հետ նայվում։ Հանգիստ։ Ես Դու այդքան էլ վատ մայր չես։ Ես գիտեմ։ Դե տուր մատանիս։ Ինձ մոտ չի, սիրելիս։ Բայց դու հենց նոր ասացիր։ Քիմ, Քիմ, Քոդին է։ Ավելի շուտ ծերացած Քոդին, որտեվ կյանքիս կեսը գնաց մինչև համարդ գտա։ Խնդրում եմ, չանջատես հեռախոսդ կամ ավելի վատ, պատով չտաս։ Դու ճիշտ էիր, Համոն ինձ խաբեց, բայց իրա շնորհիվ քեզ հանդիպեցի։ Կարող է չհավատաս, բայց դա օրվա ամենալավ բանն էր։ Ու այդ մեքենայի հետ կապված իրականում պետք էլ չէր, բայց Պակոյից ազատվելու միակ միջոցն է։ Իմիջիայլոց մյուս շաբաթ Մուստանգիս վրա հիդրավլիկա է դնելու, միավոր բան է լինելու։ Իսկ գուցե մի անգամ էլ հանդիպենք, զրուցենք։ Դու հանճար ես, ամեն մանրուք կատարյալ մտածված էր։ Ոնց էի կասկածում քո ուժերին։ Ճիշտ Բոբոյի նման քո մեջ էլ ա ժամանակավոր դև մտել, բայց ոչինչ, ներում եմ քեզ։ Էդ հեչ, հիմա իմ զգացածն ի՞նչ ա։ Սեր։ Ո, Քիմ ջան, լինում ա սեր, լինում ա դժվար սեր ու լինում ա առանց նախապայմանների սեր։ Էն ինչ դու զգում ես, էդ դեռ սկիզբն ա։ Հուսամ Քոդին էլ ա նույն բանը զգում։ Հլա քեռի Ռաֆայելին մի երկու բան ասա, ինչն ես հավանում։ Դե ես իմ, ինքը ամենապահանջված ու ամենասիրուն տղան ա։ Պայմաններ։ Ինչ կլինի մի օր, էլ ամենապահանջվածը, կամ ամենասիմպոն չլինի։ Այդ ժամանակ ի՞նչ կզգաս։ Տեսնում ես, ինչ որ հիմա զգում ես, պայմաններից է կախված։ Իսկ որ կարողանաս սիրել առանց նախապայմանների, այդ ժամանակ նույն կերպ էլ կսիրվես։ Իսկ իմ ծնողների սերն իմ հանդեպ։ Դու ի՞նչ ես կարծում։ Նրանք ինձ սիրում են անկախ ամեն ինչից։ Լավ կլիներ իրար էլ տենց սիրեին։ Չմտածես, սիրում են։ Վաղը կարևոր օր է։ Հիմա գնա քնի, հանգստացի, որ Քոդիին ցույց տաս ինչ գեղեցկուհի ես։ Okay, շնորհակալ եմ, քեռի Ռաֆայել։ Շատ-շատ խնդրեմ։ Գնացի դատարան, սիրելիս։ Ցե, սիրում եմ քեզ։ Ցտեսություն, քաղցրիկս։ Սիրում եմ քեզ։ Ես էլ ձեզ եմ սիրում, զգույշ քշես։ Կարմիրի տակով չանցնես, նկարում են։ Մեքենայի մեջ չծխես, այրիներդ էլ միշտ ստուգի հետ տալուց։ Հեռախոսով չխոսաս քշելուց հանկարծ։ Մեքենայի մեջ էլ փափկոն չուտես։ Իհարկե։ Ամանդա, ո՞ւր ես։ Կներեք, ես չկարողացա նրանց։ Շնորհակալ եմ, Ամանդա։ Հրաշալի։ Խնդրում եմ, զգույշ, դա ապակուց է։ Օ։ Դե, 100%-ով գիտեմ տակդ մի բան կա ու ես հաստատ կիմանամ, թե ինչ ես թաքցնում։ Փառք Աստծո, չեք եկել ինձ սպանելու, թե չէ հիմա ամեն տեղ ձեր մատնահետքերն են։ Դա ինչ սովորություն է։ Նաբաթի կրծքի կաթիչ չի։ Ահա։ Դև, քո օրերը հաշված են։ Այ քեզ զուգադիպություն, ձեզ էլ բան չմնաց։ Պատերազմ եք ուզում, պարոն։ Ուրեմն պատերազմ։ Թող այդպես լինի։ Նշանակում է փուլ։ Լողանալու մրցություն։ Բիլիարդ, բիձա։ Օ, լսել եմ բիլիարդի համար շառեր են պետք։ Աստված իմ։ Իմ շառերի մասին դու մի մտածիր, ծերուկ, դու քոնից խոսիր։ Օ, ինչքան հաճելի է, որ իմ շառերի մասին ես մտահոգվում։ Սիրտս լցվեց։ Կարճ կտրի, երբ ու որտեղ է, ասա։ Այսօր 8-ին, Բրենդի վրայի բիլիարդանոցում։ Կենաց մահու կռիվ։ Հաղթողին ամեն ինչ, պարտվողը ընդմիշտ հեռանում է։ Ընդմիշտ։ Ընդմիշտ։ Էդ շատ լավ է։ Բայց նախքան քո օֆիսից դուրս գալը պետք է մի բան ասեմ։ Ես եկել եմ էս ընտանիքին հետևեմ, Շումախեր ընտանիքին։ Բլերին, երեխեքին, երևի Ջաքին էլ։ Եթե հանկարծ ճանապարհից ծլես, ճամփես կտրես, ականջիդ օղ արա, Դև։ Կխեղդեմ ու կեթամ տուն։ Լավ հիշի ասածից։ Թե ասածիցդ բան հասկացա, ամոթ ինձ, բայց եթե դա մարտահրավեր էր, համար ընդունված։ Բայց զգուշացի, ծերուկ, եթե պոչիս կանգնես, կճանգռեմ։ Կատու ես, ինչ ես, որ պոչիդ կանգնեմ ճանգռես։ Աստված, դա փոխաբերական իմաստով էր ասված, կաթի վրա մի կենտրոնացի, դե նկատում ես էլ հենց էդ էի ասում։ Մերսի։ Շնորհակալ եմ, Գաթայի։ Դե լավ, երեկոյան 9-ին կհանդիպենք։ 8-ին։ 8-ը քո համար է։ Էդ մի ժամը քեզ փիշքեշ։ On my mama, on my hood, I look fly, yeah, I look good. Touch my swag, this shit good. I look fly, yeah, I look good. 100 on the neck, well, 50 on the stopwatch. Staring at the diamonds, make you bust it, baby. Hopscotch over here to my spot. Say she wanna party, I do it big, baby, like my LRG. Show the air harder when I'm feeling like a rock band. 87 jeans and white tee when on the block, man. Jay still rocking, forces still moving. Chuck Taylor's killing, I still grooving. Mama, on my hood, I look fly, yeah, I look good. Touch my swag, this shit good. I look fly, yeah, I look good. I look good. I look good. Վաու, ինչ գեղեցիկ ես։ Սա քեզ։ Շնորհակալ եմ։ Դու էլ։ Քոդի, ծանոթացիր, մայրս է և եղբայրս, Բոն։ Ուրախ եմ քեզ տեսնել, Ուրախ եմ։ Հաճելի է։ Բարի ժամանց։ Բարի ժամանց։ Շատ չուշանաք։ Տես քդ վերջն ա, մամ։ Ոնց որ նուտելլայով ու բանանով ախորժելի կռեպ լինես։ Շնորհակալ եմ, Բո։ Ուր որ գնում ես, քեզ հաճելի ժամանց եմ ցանկանում։ Շնորհակալ եմ, քեռի Ռաֆայել։ Խնդրեմ։ Օ, Բլեր, տեսքը ցնցող է։ Ինչ ես անում այստեղ, Ջեք։ Համեցիր, համեցիր, խնդրեմ։ Որտեղ է Դեյմոնը։ Խնդրում եմ, Բլեր, խնդրում եմ, նստիր։ Շնորհակալ։ Դե, և ինչ ունես ինձ ասելու, Ջեք։ Դե մտածեցի, որ կարող ենք մի փոքր հանգիստ խոսել, այդքանը։ Մենք չենք միանալու։ Նման հույսեր չունեմ։ Այս թղթերը 3 ամիս առաջ էի ստորագրել, չէի կարողանում փոխանցել։ Եթե կարծում ես, ռեալիթի շոուն է պատճառը, որ մենք կարող ենք հանգիստ նստել ու լավ ժամանակ անցկացնել, գիտես, ես դրան էլ եմ համաձայն։ Շնորհակալ եմ, Ջեք։ Հիշում ես մի 2 տարի առաջ, որ Բոն հիվանդացել էր ու շտապ օգնություն կանչեցինք։ Ու որ դու էլ գիշերը մոտն էիր մնացել ու վարակվել։ Այո, այո, հետո ես քեզ վարակեցի, դու էլ վարակեցիր Քիմին։ Հիշում եմ։ Մեջներիս առողջը Բոն էր ու բոլորիս հոգատար խնամում էր։ Հիշում ես, 3 օր միայն Թերաֆլյու էինք Հա, իհարկե հիշում եմ։ Ազնիվ խոսք, Բլեր, ինձ 8 տարեկանի պես եմ զգում, ով փորձում է հոգ տանել բոլորի մասին, բայց ինձ չեմ կարող խնամել։ Ես իհարկե շատ բան եմ արել ու չեմ մեղադրում քեզ, որ տարվել ես դևով, դեմոնով, բայց ինքդ քեզ խղճա։ Խորը մտածիր նախքան հետը ամուսնանալը։ Ո՞ւր ես շտապում։ Ջեք, ես։ Ռաֆայելը ինչ գործ ունի խոհանոցում։ Ինչ գործ ունի Ռաֆայելը խոհանոցում։ Ինչ ես, ձեր հերթական դավադրություններից է։ Ջեք, ինչու չես կարող պարզապես անկեղծ լինել։ Ինչու ինձ շանս չես տալիս։ Շանս։ Ես քեզ 100-ն եմ տվել ու փոխարենը։ Փոխարենը միայն դատարկ խոստումներ եմ ստացել, ներեցեք։ Ում ռեստորանն է սա։ Ներեցեք, դուք ով եք։ Ես Լինդան եմ։ Այո, Լինդան է։ Լինդային էլ ես ճանաչում։ Հենց նոր ծանոթացանք։ Այստեղ։ Ահա, դե իհարկե։ Սա ներկայացում էր։ Ինչի եմ զարմանում։ Իսկ սրա համար շնորհակալ եմ, վերջապես ազատվեցի։ Ջեք։ Okay, լավ։ Հիանալի երեկո։ Լեյդի Բլեր։ Ատում եմ քեզ։ Շատ ապրես, քեռի Ռաֆայել։ Էյ, Լինդա, պլան B-ին անցանք, անցանք պլան B-ին։ Լավ, պլան B, ուշադիր պլան B։ Պլան B ընդունեցի։ Շնորհակալ եմ։ Դու ո՞վ ես։ Ես Ֆրենսին Լեմն եմ։ Ստացվեց։ Եթե ես իմանայի, որ ձեր ընտանիքը քանդել եմ, օ Տեր Աստված, անմիջապես ձեզ կզանգեի։ Դե ձեր ամուսինը միշտ այնքան բարի է եղել իմ հանդեպ։ Ու չնայած, որ ինքը խմած էր, ես էլ ուզում էի օգտվել առիթից։ Որովհետև շատ գրավիչ է։ Իրեն իսկական տղամարդու պես պահեց։ Ոչ, աջ, ոչ, մասնավորապես ձախ։ Ասեմ իմանաք։ Ինչ։ Լավ էլ գայթակղում էի։ Ես տվեցի նրա այն տեղին։ Ներեցեք, ո՞ր մասին եք ձեռք տվել։ Ինքն էլ, հետո ինձ միանգամից հեռացրեց։ Շատ կուզեի մեր մեջ մի բան եղած լիներ։ Ներեցեք։ Մի րոպե։ Փաստորեն, ի՞նչ է դուրս գալիս։ Էն ա դուրս գալիս, որ ամուսնուդ հետ չի քնել։ Չի քնել։ Բոբո, այ հիմա նոր հասան գործի կեսին։ Յա։ Ինձ մի հատ գարեջուր տվեք ու խնդրում եմ լավ սառը լինի։ Շնորհակալ եմ։ Լավ կլինի դե իմենը չիմանա, որ դու ստեղ ես։ Հանկարծ չհուզվի, խաղը տարվի։ Այնտեղը քեզ համար է։ Մերսի։ Կենաց։ Կենաց։ Զարմանալի է եկար։ Կներեք, որ ընդհատում եմ, բայց քո կին ծուռ ա։ Դիմացինիս մտքի պես։ Մեկով զրո։ Շատ սրամիտ էր։ Ինչևէ, արի ջարդդ տամ։ Երեք պարտիա ենք խաղալու։ Ու թող հաղթի ուժեղագույնը։ Գոնե մի շարքը գցես ժամկետ անց։ Էսա բռնվի։ Էսա եկավ։ Էսա մեռավ։ Օ, բախտդ բերեց։ Էս ի՞նչ ա։ Ես խաղը բացեցի, դու էլ օղու բացումն արա։ Հերթական անիմաստ սովորություն։ Ով իրար հետևից երկու շարք գցի, դիմացինը մի բաժակ օղի ա խմում։ Դե գցի։ Ոնց ասես։ Այ, վատը չէր, դու ես քաշել մի ձև։ Աստված ջան, խնդրում եմ ինձ հովազի արագություն տուր, արծվի տեսողություն տուր, որ շարերը ավելի ճիշտ խփեմ։ Դե հերիք ա ժամանակ ձգես, քո հերթն ա, սկսի խաղալ։ Նայիր ու սովորիր։ Սիրացիր։ Այ դե, խմիր, կուլ տուր։ Ինձ տուր։ Այ մարդ տեսար։ Կուլ տուր։ Շնորհակալ։ Օ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Բոլորի բախտն էլ մի երկու անգամ բերում է։ Խմի, խմի։ Աչքիս Հայաստանում բիլիարդ խաղալով ես տուն պահել։ Դուր եկա։ Սեղանի տակ մագնիսներ ես դրել։ Տենց ով էլ ասես կխաղա։ Իմիջերս խմիչքի վրա այդքան էլ չի ազդել։ Բա։ Շնորհակալ եմ։ Այ, գլուխդ։ Գիտես, Դեվ, այնքան էլ վատ ջահել չես, ափսոս կնոջ հետ վարվել չգիտես։ Մի քանի բժիշկ ա պետք կանչենք, որ հասկանանք ինչ ա կատարվում հետը։ Ինչ կասես, նախքան մեզանից մեկը հաջող ասի, չգնանք տուն Բլերի էն թանկ գինիներից մեկը բացենք ու խմենք ու քեֆ անենք։ Չխփա, հենց Բլերի փողերով իմ company-ն բացեմ։ Գաղտնիք ա դա։ Լավ էլ գաղտնիք պահող ես։ Ուպս։ Սա վերջն էր։ Աստված ջան, խնդրում եմ Դևին ուժ տուր, որ վերջապես մեզ ասի ճշմարտությունը, ամբողջ ճշմարտությունը, թե ինչ կեղտոտ սրիկա ա ինքը։ Հեյ, ես կեղտոտ սրիկա չեմ։ Չնայած, վիպուսկնոյին երկու աղջկա հետ էի գնացել։ Մեկի հարցերը մեքենայի մեջ լուծեցի, մյուսին էլ պահակի բուդկում բիձա։ Հարբել է, նայեք, դուք խմացրեցիք, չի հասկանում ինչ է խոսում։ Ես մեր դպրոցում աղջիկերքին վարել ցանել եմ։ Այս տղեն բոլորին։ Աստված ջան, ինչու Դեվ Դեյմոնը իրա խոստումը չի պահում ու երեխի փողը չի վճարում։ Նկատի ունես Թինային։ Ո՞վ է Թինան։ Համո, play սղմի։ Շնորհակալ եմ շատ։ Օհ, Դեյմոն, երեկ չի սիրտս կոտրեցիր։ Հիմա էլ չգիտեմ ինչ ասեմ տղայիդ քո մասին։ Դե զանգում ա, փող ուղարկում ա։ Մենք հեռախոսով սեքս ենք անում, բայց չի գտնվում կողքիս։ Լրիվ սուտ ա։ Իսկ գիտեք, թե բանտարկյալների 80%-ը միայնակ մայրերի երեխաներ են։ Բայց դրան էի արժանի։ Ախր խոստացել էր Դեյմոնը Ջունիոնի ծնվելուց հետո ամուսնանալ, հետո ստախոսի մեկը։ Ցավում եմ, էս էր իմ coffee shop-ի 25 դոլարի քարտը։ Լուսում լինես, համեցի, իմ կողմից փոքրիկ նվեր։ Ես սիրում եմ սուրճ, շնորհակալ եմ։ Ես իմ սխալների տերն եմ։ Ես էլ եմ միշտ Համոյի սխալները ուղղում։ Քեզ թվում ա ուզում եմ, բայց անում եմ։ Մի րոպե, մի րոպե։ Դու քո տղուն սիրում ես, իմը ինձ հեչ պետք չի, բայց մեկ ա ես վճարում եմ։ Տականք։ Հայ, Բլեր։ Բլեր, Ուրեմն բարև։ երեխա, հա? Ամուսնացած ես ու երեխա ունես։ Օպ, ես ամուսնացած չեմ։ Վեգասում պարուհու հետ քնել եմ ընդամենը։ Պարուհի էր։ Ահ, այդքան բան։ Հա, այդքան բան։ Դու ինձ մեղադրում ես, որ պղծել եմ պարուհուն։ Խաշածավից ծիծաղն եկավ։ Հիշեմ էլ տենց բան չանեմ, չէ։ Չնայած մեջն ինչ կա, պարուհու հետ քնել եմ, այ մարդու աշխարհի վերջը չի։ Ուզում եմ ասել, սիրում եմ քեզ։ Դե, Այդ բա բեկման ոնց։ Մի հատ էլ Ես խմես։ իրոք ուզում։ Էй, օղի չէ։ Այո։ Ներեցեք։ Ոյ հա, Էս ինչ եղավ։ Ինչ եղավ։ Դու տարվեցիր դե։ Այ էդ եղավ։ Բայ։ Բայ։ I think I can show you how life can be much better than now. You may not believe it's true when you're falling apart. Դու իրոք շատ կհավանես։ Սրա նախադեպը չկա։ Let me spend the day with you. I think that we could ցավում եղածի համար, բայց կարծում եմ ամեն ինչ լավ կլինի։ Small reminder. Small reminder. Սնդուղ։ Էհեյ, Սանդուղ, ամեն երեքշաբթի ու հինգշաբթի էիր երազիս գալիս։ Հիմա չորեքշաբթի ու շաբաթ ես գալիս։ Մի բան է էն չի։ Չգամ հասնեմ էդտեղ, Սանդուղ։ Չնայած ճիշտ ես, շուտով քո մոտ կտեղափոխվեմ, բայց մեկը շատ չարաճճի ես։ Հենց որ դրախտ հասնեմ, հարցերդ կլուծեմ։ Համո՞։ Ուրեմն, էդ դու ես, որ 2 տարի ա մեղավոր ես զգում ու ծաղիկներ ես բերում։ Գիտես ինչ, պապ, մենք երբեք չենք խոսացել այդ օրվա մասին։ Ու դու միշտ կարծում ես, որ ես մեղավոր եմ։ Էդ օր մորը թաղումն էր։ Դրան արդարացում չկա։ Ես շատ էի ուզում գալ։ Առաջին անգամ կյանքում Համոն անկեղծացավ ու առաջին անգամ ես լսեցի նրան մինչև վերջ։ Իսկ մյուս կողմից, ես լավ գիտեմ ինչ է նշանակում մենակ մնալը։ Ամեն ծնող էլ ուզում է, որ իր երեխեն իրենից լավ ապրի կյանքում։ Քեզ ու քրոջդ ուղարկեցի Ամերիկա, որ ձեզ համար լավ լինի։ 80-ականներին Իրանում երեխաների համար ապահով չէր։ Գլենդելի մորաքույրդ լավագույն տարբերակն էր։ Oh, come on։ Մենք առանց ծնող ենք մեծացել։ Գոնե պատկերացնում ես, էս երկրում դպրոց գնալ ու մի բառ անգլերեն չիմանալ։ Համոն էս երկրում շատ դժվարություններ ա քաշել առանց ծնող մեծանալու պատճառով։ Դու շատ անհանգիստ էիր, երբ մաման մահացավ։ Ու էդ պատճառով ինքը դարձել ա էն, ինչ էսօր կա։ Քովեյթ գնացինք աշխատանք գտնելու հույսով։ Այդ օր սանդուխտի գերեզմանին մենք շատ խոսեցինք։ Շատ կուզեի նորից սկսել ամեն ինչ։ Ես հասկացա, որ մոր թաղմանը չգալու ջղայնությունը էլ կարևոր չէ։ Դու շատ լավ տղա ես, Փարես։ Երանի ես էլ Համոյին փոքր ժամանակ համբուրեի, երբ որ աչքերը բաց էր։ Wow, ինչ էլ եղած լինի։ Վաղը նոր օր է։ Ինչ ֆիլմ է։ Քամուց քշվածները։ Ես վատը չեմ, պարզապես կերպարս ա վատը։ Մի վիրավորի։ Roger Rabbit։ Կտա՞ս քո անդրավարտիքը մի 10 րոպեով։ Շատ հեշտ է, 16 մոմեր։ Ոչ ոք baby-ին անկյուն չի գցի։ Patrick Swayze։ Ողորմե իրեն։ Yippee-ki-yay, ես քո մի Արքան մահացել է։ Ինչ։ Արքա Դանիելը, իմ թիթեռը։ Ա, ինչ վատ է։ Շատ-շատ եմ ցավում, տղաս։ Ախր սկի թռնել չհասցրեց։ Ամբողջ կյանքը էս հիմար ամանում անցկացրեց։ Դե գուցե նրա կյանքի նպատակն էր իր գեղեցկությունը ցույց տալ մեզ ու մի բան սովորեցնել։ Քո պես գազանանոցի անսիրտ տերերն են ասում, որ իրենց մեղավոր չզգան։ Քիմ, հանդիպումդ լավ անցավ։ Լավ։ Օ, բո, տղաս, ի՞նչ է եղել։ Դանիել արքան հոգին փչել է, ու ես էլ չար տիրակալ եմ։ Շատ եմ ցավում, փոքրիկս։ Դու հեչ էլ չար տիրակալ չես։ Բարի լուր է, բարի լուր է, բարի լուր է։ Ո՞ւր է Ռաֆայել քեռին։ Ես լավ լուր ունեմ հայտնելու։ Նա իսկական հիթ է։ Ալիքը հավանել է քեռի Ռաֆայելին։ Ո՞ւր է քեռի Ռաֆայելը։ Լավ լուր ունեմ։ Ո՞ւր է նա։ Ո՞ւր է քեռի Ռաֆայելը։ Իմիջիայլոց խոստացել էի չասել սրա մասին։ Վաու։ Այ։ Նայում եք ինձ, իսկ արդյոք տեսնում եք ինձ։ Տիեզերքի Շումախերներին, դուք ընտանիք եք նորից։ Ես սուտ եմ ասում, իհարկե ոչ։ Ռաֆայելը երբեք չի ստում։ Համար 1 որդի։ Բո։ Այնքան հպարտ եմ, որ նախագահը դու ես լինելու 2050-ին։ Այո։ Please հարկերը կքչացնես քեռի Ռաֆայելի։ Ու Քիմ, նախկին princess, Դու կարիք չունես, որ սպիտակ ձիով ասպետը գա ու քեզ փրկի։ Քոդի ավտոն ինչ վատ Մուստանգ ա։ Ջեք, լսի, աչքիս դու այդքան էլ վատ հեր չես։ Մեսեջներդ ստուգի։ Դևը քանդող ա, Ռաֆայել շինող ա։ Աշխատանքի հարցազրույց ունես։ Բա ի՞նչ։ Ու Լեյդի Բլեր, դուք արտիշոկ չեք, ավելի շուտ խաղող եք։ Կարելի է քացախ սարքել, կամ էլ գինի սարքել, նաև շաքարակլոր։ Այո, լիքը հատկություններ ունեք, իսկ այդ դևը հակառակ ձեզ։ Դևը ոնց որ անկուտ ձմերուկ լինի, անիմաստ։ Էնքան որ թանկ ա ու վերջ։ Միշել, հալալ ա քեզ, հա՞։ Դու նկարեցիր TV շոուն, ապրի աղջիկս։ Հələ քեռուն թխի թող գա, ձեռը տուր։ Come on, մի ամաչի։ High five։ Ապրես։ Ես ավարտեցի։ Դուք նորից ընտանիք եք։ Ոչ մեկի կարիքը չունեք։ Դուք միայն իրար կարիք ունեք։ Ու քեռին է վերադառնում է ավարտի իր անգլերենի դասարանը։ Ոնց որ Ջեյզին է ասում, «The streets are watching»։ Բարով մնաք, Շումախերներ։ Էս ինչ էր։ Ոչ։ Ոչ, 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 ոչ։ Մենք պետք է գործն ավարտենք։ Մենք լուրջ աշխատանք ունենք, ինքը ո՞վ է։ Ինքը քեռի Ռաֆայելն է։ Դու էլ հեռախոսի չես պատասխանում, հա։ Համեցեք, Համո։ Այ, այ, այ։ Պապան որոշումը կայացրել է, օքեյ։ Մեր շոուն վերջապես հաստատվում է եթերում և մեր գլխավոր հերոսը դուրս է գալիս աշխատանքից։ Իսկ ինչ անեմ ես, ինչ անեմ ես, Համո, ասա խնդրում եմ, քասթինգ հայտարարեմ քեռի Ռաֆայելի համար։ Կներես մի վայրկյան։ Ո՞ւր։ Ոչ, ո՞ւր։ Ծխախոտ եմ վերցնում։ Օծի կծած։ Պետք է գնամ, զգույշ, զգույշ։ Կզանգես, լսում ես, օքեյ, մի լարվի, շնչի, արտաշնչի։ Կզանգես, Համո։ Հելլո, Ռաֆայելը լսում է։ Պապ, ինչ կասես։ Շոուն համ քեզ համար լավ կլինի, համ բոլորիս համար։ Հեյ, Համո, ես զբաղված մարդ եմ։ Հալա պետք է տեսնեմ ինչ եմ անում։ Ավելի շատ փող կուզեմ։ TV ալիքը շատ ա հավանել շոուն։ Է, չգիտեմ, քահանայի հետ պետք է ճշտեմ։ Սանդուղքից էլ պետք է հարցնեմ։ Լավ, պապ, պետք է գնամ։ Մտածի ասածիս մասին, օքեյ։ Հելլո։ Վերջացրինք։ Իրոք։ Ո՞նց ես կնարալ։ Սա հասա։ Հոպ, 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 Համո, կասես, բա ես հիմա ինչ անեմ։ Բան չեմ հասկանում։ Դու երբեք չես ասում ես ինչ անեմ։ Հեչ բան չես սովորի այ տղա։ Արա այն ինչ որ ես կանեի։ Մի գյուղ մարդ ա պետք, որ հասկանան դու ինչ կանես։ Պա։ Համո։ Ռոբը։ Քեռի։ Համո։ Համոն վերջապես մի բան ա հասկացավ, որ էդ շոն սանդուղքի կամ նաբատի համար չէ։ Ես էդ շոն արեցի Համոյիս համար։ Ու Համոն տվեց ինձ իմ պատասխանը, այն ինչ որ ինձ պետք է, պապա։ Նվեր։ Բարև, քեռի Ռաֆայել։ Մենք քեզ կարևոր բան ունենք ասելու, բոլորիս կողմից։ Կարծում եմ ես կսկսեմ։ Վատ լուր ունեմ քեզ ասելու։ Դանիել արքան է մահացել։ Իսկ քո օգնությունն է պետք թաղումը կազմակերպելու հարցում։ Գուցե բակի մժեղներին էլ հավաքեն։ Հերիք ա ամբողջ ժամանակը քեզնով անես, Բոբո։ Հանկարծ դու ինձ չասես, Բոբո։ Մենակ քեռի Ռաֆայելը թող ինձ ասի։ Քեռի Ռաֆայել, բա եղավ, չի կարելի, չէ՞, իմ սիրային հարցերում խորհրդականը դառնալ ու թողնել գնալ։ Դե հիմա ասա, ինչ անեմ, գրեմ, թե սպասեմ առաջինը ինքը զանգի։ Ինչ որ նշան գոնե տուր, ամեն ինչ խառնվեց։ Քեռի Ռաֆայել, ես որոշեցի միանալ Ջեքի հետ։ Դե ես որոշել եմ ամբողջ ժամանակս աշխատանքին չնվիրել, եթե գործ գտնեմ։ Շնորհակալ եմ, որ մեր աչքերը բացեցիք թե որպես զույգ, թե իհարկե որպես ընտանիք։ Դուք կարողացաք սովորեցնել մեզ ամենակարևորը՝ գնահատել իրար։ Դե, ուզում ենք ասել, դու մեզ միշտ պետք ես, Հենրի Ռաֆայել, խնդրում ենք, վերադարձիր։ Այսպիսով, ես ասեմ, որ երջանիկ լինելու համար գուցե ուղղակի պետք է սովորենք սիրել ու սիրվել։ Ես Ռաֆայել Սարգսյանն եմ և սա իմ պատմությունն է։ Բրավո, բրավո։ Բրավո, բրավո, Ռաֆայել։ Հրաշալի պատմություն էր։ Շնորհակալ եմ, տիկին Գոնզալես, իսկ ի՞նչ է իմ գնահատականը։ Ուրեմն հաշվի առնելով քերականական սխալները, հոդեր ու էլի մի քանի բան, ստանում եք ա-ից հանած։ Ես կարծում եմ, որ շատ լավ է, հոյակապ է, Ռաֆայել։ Ա մինուս։ Բայց please, տիկին Գոնզալես, ես Ա-ի եմ արժանի, կարծում եմ սխալվում եք։ Ես պետք է Ա ստանամ։ Բայց Ա-ից հանածը շատ լավ գնահատական է, Ռաֆայել։ Ձեզ համար գուցե, բայց ես շատ եմ տանջվել։ Ես արժանի եմ Ա-ի, ես Ա եմ ուզում։ Էյ, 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 էյ։ Իմ Ռաֆայել Քեռին, էպիզոդ 2, Միլլեր ընտանիքի ընտրություն, դուբլ 1։ Խնդրում եմ, օգնեք ինձ, քեռի Ռաֆայել։ Կինս բաժանվեց ինձանից, որովհետև խաղամոլ էի, բայց երդվում եմ, մի տարուց ավել չեմ խաղացել, տղայովս եմ երդվում։ Այնքան եմ ուզում, որ նա վերադառնա ինձ մոտ, քեռի Ռաֆայել։ Նա իմ համար ամեն ինչ է, խնդրում եմ ձեզ։ Մեկ շմոտարի։ Տղամարդը չի լացի։ Մենակ հիշի, որ երբ որ քեզ ապտակում եմ, որպես քեռի եմ ապտակում, օքեյ։ I swear forever I'ma keep it moving, weather the storm. I'ma keep stepping on step with Uncle Raphael, yeah. He bustin' TikTok, moving like a Swiss watch. Lift it from the universe and bring it back to the block. If you want the answers, Raphael got 'em show up. Man, I done said enough. We talking too much. Man, I just give you love. That's why you show us love. We keep it moving, never stop, never quit. Ջեք, ես մեկի համը չհանես։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որպեսզի նշենք Ջեք և Բլեր Շումախերների սրտերի վերամիավորումը։ Տիկնայք և պարոնայք և Լեյդի Բլեր, իմ նվերը ձեզ, մեր հայ լավագույն երգիչ Արմեն։ Do I need to show you any kind of reason? I just wanna hold you and tell you I love you. Since I have found you, how can I leave you? Այդքան ասացի հրաշվի։ Ընդամենը 3 օրվա հրաշը ինչ ես։ Սենց ոնց որ կենդանի լինես։ Մի հատ նայ, այսօր կրծքերս ձիգ են։ Ահ, շատ ձիգ են։ Ախր շատ չաչանակն են, մյուս նկարահանման ժամանակ ներվերս այդ ջերները սրան փոխել ա պետք։ Ես շոու բիզնեսում եմ։ Օ, այո, շատ լավ աշխատանք է։ Ես քեզ տեսել եմ այդ անկյունում։ Համո, դու լավագույն պրոդյուսերներից մեկն ես։ Այո, գիտեմ ես եմ, բայց Միշելի միտքն էր, ասեմ որ իմանաք։ Օ, ոչ, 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 ամբողջը քո Օ, Միշել, այո։ No, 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 no։ Just call Uncle Raphael. I swear forever I'ma keep it moving, weather the storm. I'ma keep stepping on step with Uncle Raphael, yeah. He bustin' TikTok, moving like a Swiss watch. Lift it from the This old man, he played one, he played knick-knack just for fun. This old man, he played you like a fiddle on his shoe.